Պարոն Վարդևանյան, ձեր թեկնածությունը առաջադրվել է փոխնախագահի, երրորդ փոխնախագահի պաշտոնում, նախ դուք ինչ կարծիք ունեք, իշխանությունը քվեարկելու է ձեր Անկեղծորեն ասեմ, կարծիք չունեմ։ Եթե նայում ենք սահմանադրության եւ օրենսդրության տեսանկյունից, նշվածը ենթադրում է ոչ թե քվեարկության հայեցողություն, այլ պարտականություն, բայց ամեն դեպքում պետք է հաշվի առնել քվեարկությունը։ Նկատի ունեք Հետևաբար ձևավորվի ազգային ժողովի Ոչ թե այդ իմաստով, այլ սահմանադրական դատարանի համապատասխան որոշումը, որը ի զարմանս ինձ, օրինակ, վկայակոչվեց հենց քաղաքացիական պայմանագրի պատգամավորի կողմից, ուղիղ նախատեսում է, որ կան հարցեր, որոնք սահմանադրի կամքով, թեև ձևական առումով ենթադրում են հայեցողություն, բայց էության մեջ հանդիսանում են պարտականություն։ Սա է։ Պարոն Ռաֆֆիյան, ինչ քննարկումներ են Վարդևանյան իրենց համոզել կամ ինչ ելույթ ունենալ, ինչ շեշտադրումները, որ իրենք ամեն դեպքում քաղաքական որոշում էլ պետք է կայացնեն։ Ինչպես եք պատրաստվում իրենց համոզել։ Հատկապես որ դուք դնեք քվեարկել ազգային ժողովի եւ նախագահի եւ երկու փոխնախագահի։ Կրկին հղում կտամ նրան, որ ընդդիմության կողմից առաջադրվող նախագահի տեղակալի, մշտական հանձնաժողովների նախագահների, այնուհետև փոխնախագահների այդ կառուցակարգերի իրացումը ոչ թե ենթադրում է դասական իմաստով քաղաքական քննարկում, բանավեճ եւ այլն, այլ այս դեպքում ենթադրում է նաեւ պարտականություն։ Հակառակ դեպքում սահմանադրի կամքը այդ իմաստով արգելափակվում է, բայց մյուս կողմից հասկանում եմ, որ սա ի վերջո քաղաքական գործընթաց է, ցանկացած հնարավորություն էլ պետք է դիտարկել։ Ինքս թե ինչ հանգամանքներ կնշեմ, թույլ տվեք չբացահայտեմ այս պահին, որ բոլոր դեպքերում թե ձեզ, թե մեր հայրենակիցներին նաև ելույթը ինքնին հետաքրքրություն իր մեջ պարունակի։ Վարդևանյան, իսկ ինչու հենց դուք ֆրակցիայում էլ ում անունն է քվեարկել, քննարկվել եւ ինչպես եք Չէ, ես Ես կարող եմ հետևյալը ասել։ Մինչև վերջ ավարտեմ եւ ինչպես եք պատկերացնում այդուհանդերձ երեք ներկայացուցիչների հետ իշխանության աշխատանքը վերևից, որովհետեւ այլ բան է նստած տեղից արձագանքելը, այլ բան է նրանց կողքին նստած հետևել կամ էլ ինչ որտեղ արձագանքել իրենց սուր քննադատություններին։ Դժվար եմ պատկերացնում անկեղծորեն։ Բայց կվարեք, չէ՞, նիստեր, բան ինչ ասում ական։ Ընդհանրապես արդյոք նիստը վարելու նշված լիազորությունը իրացվելու է թե ոչ, դա էլ քաղաքական, կարելի ասել, հարմարավետությունից է պայմանավորված, որովհետև ինքնին ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնը զբաղեցնելը միանշանակ չի, որ դա ենթադրում է։ Առնվազն պատկերացնում եմ, թե ինչ լիազորություններ է նշված կարգավիճակը ենթադրում, բայց մյուս կողմից նաև դժվարությունները ևս պատկերացնում եմ։ Խմբակցության կողմից նշված որոշումն է կայացվել, ի սկզբանե, երբ ընտրության արդյունքների նաև վիճարկման գործընթացներ եւ այլն, կհիշեք, ես մշտապես ընդգծում էի, որ թիմի կողմից կայացված որոշումները ես հարգելու եմ։ Սա ևս թիմի որոշումն է եղել։ Մենակ թե ստացվի, որ օրինակ դուք չընտրվեք, երկրորդ անգամ նորից ձեր թեկնածությունը կպնդի խմբակցությունը։ Խմբակցությունը կքննարկի, դիրքորոշումը կներկայացնի, կարծում եմ ըստ դրա եկեք հաշվի առնենք։ Միանձնյա է եղել ձեր թեկնածությունը, այլ անձի թեկնածություն չի եղել։ Խմբակցության քննարկումների նշված հանգամանքները եկեք ես չբացահայտեմ։ Պաշտում է։ Այդ դեպ ինչ եք անելու, եթե ոչ։ Նշված կարգավիճակը իրենից ենթադրում է հատկապես խորհրդարանական դիվանագիտության ձևաչափում որոշակի առանձնահատկություններ, որոնք ընդհանուր Հայաստանի Հանրապետության առջև ծառացած մի շարք խնդիրների տեսանկյունից, այդ թվում չեմ, այսպես ասած, խուսափի նշվածը արձանագրելուց, քաղբանտարկյալների, մարդու իրավունքների հիմնարար խախտումների տեսանկյունից կարող է որոշակի նշանակություն ունենալ։ Հետաքրքիր հանգամանք եք արձանագրում, ազգային ժողովի նախագահի տեղակալը ներկայացնում է ամբողջ ազգային ժողովը այդ տեսանկյունից իր կարգավիճակից ելնելով։ Պարոն Կիրակոսյան, հաշվի առնելով, որ վերջին օրերին նաև ընդհանրապես կարծես իմ հայտարարագիրն էր նաև քննարկման առարկա դարձել, դրանից ելնելով երևի թե աշխատավարձի վերաբերյալ հանգամանքը որոշակի իմաստով զեղչվում է, ասեմ ավելին, ես կարծում եմ, առիթից օգտվելով պետք է առաջարկը այդ ներկայացնել, որ երբ վերլուծվում է իմ հայտարարագիրը, իմ ստացած եկամուտները, խնդրում եմ դրա շրջանակներում թող գնահատվի նաև իմ կողմից վճարված հարկերը։ Եվ այդ վճարված հարկերի տեսանկյուն, եթե հայտարարագրել եմ, ինչպես կարող է ստացած չլինեմ, եւ ի դեպ դա հարկերից հետոն է։ որը հայտարարագրվում է։ Հետևաբար դրանից կարելի է հաշվարկել, թե ինչքան հարկ եմ վճարել, եւ կարելի է ասել, այդ ողջ ժամանակահատվածը եղել եմ մասնավոր ոլորտում, իրականացրել եմ թե իմ մասնագիտական գործունեությունը, թե ձեռնարկատիրական գործունեություն, ի դեպ մեր փաստաբանական գրասենյակը շատ ճիշտ հարցադրում եք տալիս, դրա կարճ պատասխանը հետեւյալն է, որովհետեւ ես, ինչպես մեր Հայաստանի Հանրապետության 100 հազարավոր քաղաքացիներ, ունեմ այնպիսի մտահոգություններ, որոնք, այո, այս իրավիճակում նույնիսկ ինչ որտեղ հարմարավետ գործունեությունս, ինչ որտեղ նաև ընտանիքիս ցանկությունները անտեսելով, գտել եմ ճիշտ, որ անցնեմ կրկին այս ճանապարհով։ Պարոն պատրաստ եք ամփոփելով խորհրդարանական աշխատանքի 2.5 օրերը, խնդրում եմ ձեր տպավորություններով կիսվեք։ Այս 9-րդ գումարման խորհրդարանում եք կոմֆորտ զգում, թե նախորդ գումարման, եւ մի դիտարկում էլ նախորդ գումարման ազգային ժողովում ազգային ժողովի փոխնախագահ պարոն Իշխան Սաղաթելյանը ընտրվեց, բայց նրա դիմադրողականությունը կարծեք թե երկար չտևեց եւ դիմադրության շարժման ձախողումից հետո, ինչպես դուք դրեցիք ձեր մանդատը եւ լքեցիք խորհրդարանը, այնպես էլ պարոն Սաղաթելյանը վայր դրեց լիազորությունները ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնից։ Ուզում եմ հասկանալ, ձեր դիմադրողականությունը բավականաչափ է ամբողջ ժամկետով պաշտոնավարելու համար։ Հաշվի առեք վերջին տարիներին այն քաղաքական հետապնդումների գործերով, որոնց շրջանակներում ես իրականացրել եմ պաշտպանություն որպես փաստաբան, այդ թվում հենց Սամվել Կարապետյանի քրեական վարույթի շրջանակներում, որտեղ կալանքը մինչ օրս էլ շարունակվում է, ի դեպ առիթից օգտվելով այդ հանգամանքը ընդգծեմ, կարող եմ ասել, որ վստահ եղեք դիմադրողականությունս առավել քան բարձր է։ Եվ ընդհանրապես հարցրեք ցանկացած փաստաբանի, լինի այս վերջին 8 տարիների, թե դրան նախորդած ժամանակահատվածում, թե քաղաքական գրգռվածություն ունեցող քրեական գործերով պաշտպանի կողմից շահերի պաշտպանություն իրականացնելը ինչ դժվարություններ ենթադրում է։ Հետևաբար դիմադրողականության տեսանկյունից անհոգ եղեք։ Իշխան Սաղաթելյանի վկայակոչման մասով թույլ տվեք հաշվի առնել մեկ հանգամանք։ Իշխան Սաղաթելյանին, եթե չեմ սխալվում, նույնիսկ ամբողջ ազգային ժողովի ծանրաբեռնվածության պայմաններով իմպիչմենտի գործընթաց էին նախաձեռնել հետ կանչելու։ Ինչևէ, հետևաբար դա նույնը չէ, ինչ հրաժարական տալը, բայց ամեն դեպքում ամփոփելով խոսքս ուզում եմ հստակ ասել, որ ընդհանրապես պաշտոնները չէ, նույն այս ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնը չէ, որ էական գաղափարային, կիրառական նշանակություն ունի ներկա փուլում։ Մենք իսկապես տեսնում ենք, թե ինչ մարտահրավերներ կան եւ դրանով բնականաբար ամենից անհանգիստը մենք ենք։ Միաժամանակ նշվածը որոշակի գործողություն է, գործընթաց է, որը կարող է ունենալ հավելյալ արժեք։ Կփորձենք դա արձանագրել։ Ինչ վերաբերում է կոմֆորտին, կարող եմ ասել, թե 2021 թվականին, թե 2026 թվականին ունեմ դիսկոմֆորտ ստեղծված Հայաստանի Հանրապետությունում իրավիճակի։ 2021 թվականին մենք խոսում էինք Արցախի շուրջ այդ ժամանակահատվածում առկա իրավիճակի մասին։ Այս ժամանակահատվածում պետք է որպես իրողություն արձանագրենք, որ Արցախը հայաթափվել է, Հայաստանի Հանրապետությունում ունենք անօրինական, ակնհայտ անօրինական, միջազգային իրավունքի տարրական նորմերին հակասող օկուպացիա եւ ստեղծված նաեւ սոցիալ-տնտեսական դժվարությունները չեն կարող ինձ թույլ տալ ասել, որ ես կոմֆորտի զգացում ունեմ։ Շնորհակալ եմ շատ։ Բայց քանի որ ներողություն, քանի որ ամբողջ ժամկետով աշխատել Այո։ Պարոն Վարդևանյան, քանի Բայց կարծում եմ մինչ այդ Հայաստանի Հանրապետության ժողովրդի ձայնը, կամքը, իրենց գնահատականները լսելի կլինեն։ Վահագն Ալեքսանյանի թեկնածությունից հետո ձեր թեկնածությունն է ներկայացվելու։ Դուք պատրաստ եք ՔՊԱ-ականների հարցադրումներին պատասխանել, որովհետև ինչպես եւ դուք էիք օրինակ անդրադառնում Հայկ Կոնջորյանի կնոջը, հիմա կարող են ՔՊԱ-ականներն էլ անդրադառնալ ձեր կնոջը, հայտարարագրերին, եկամուտներին, գույքերին։ Ես առնվազն գտնում եմ, որ ընտանիքի անդամներին անդրադարձը ես ընդհանրապես չեմ ողջունում, առնվազն ես չեմ կարծում, որ հատուկ այդպիսի անդրադարձ կատարվել է, այլ հարց, որ հանրային բավականին մեծ հետաքրքրություն կար նշված հարցերի վերաբերյալ։ Դա քննարկվեց ըստ էության, մտքերի փոխանակումը տեղի ունեցավ։ Ինչ հարցեր կհնչեն ինձ, պատրաստ եմ ցանկացած հարցին էլ պատասխանը տալու։ Այսքանը, շնորհակալ եմ։